Ինչ անել, եթե գործատուն ուշացնում է աշխատավարձդ։ Ողջույն, ես փաստաբան Տիգրան Գրիգորյանն եմ։ Տեսնենք, թե ինչ է նախատեսում օրենքն այս պարագայում, որից հետո առավել մատչելի կմեկնաբանեմ դրույթները։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգիրք, հոդված 192, աշխատավարձի վճարման ժամկետները և կարգը։ Աշխատավարձը յուրաքանչյուր ամիս հաշվարկվում և աշխատանքային օրերին վճարվում է աշխատողին ամսական առնվազն մեկ անգամ, մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե դու մինչև յուրաքանչյուր ամսվա 15-ը չես ստացել նախորդ ամսվա աշխատավարձդ, նույնիսկ մեկ օրվա ուշացումն արդեն խախտում է։ Եթե գործատուն ավելի երկար ժամկետով է ուշացնում աշխատավարձը, ապա ոչ միայն պետք է դա վճարի, այլև տուժանք յուրաքանչյուր ուշացած օրվա համար։ Տվյալ դեպքում դու կարող ես նախ դիմել գործատուին աշխատավարձ և տուժանք վճարելու պահանջով, իսկ մերժվելու դեպքում կարող ես դիմել առողջապահական և աշխատանքի տեսչական մարմին 8107 կարճ համարով։ Սա արագ և օպերատիվ լուծման համար, իսկ եթե այս տարբերակն արդյունք չտա, կարող ես նույն պահանջով դիմել դատարան։ Գործի դիր օրենքը, դու ունես իրավունք։